Շարունակենք ճշտել մեր աստվածաբանական հասկացողությունները, որպիսի խառնաշփոթ չլինի, և մանավանդ, որպիսի մենք չհայտնվենք ակամայից հերզվածողների և ուրացողների դերում։ Այդ ինչպես եք դեղատոմ զգրես և սխալ, և ահա այդպիսի բժիշկը դառնում է դժբախության պատճառ։ Հիմա ինչպես եք դուք պատկերացնում, որ հայկական այս քահանաների թեմերի պաշտոնական կայքերում կարդում ենք ահա Սուրբ Գրիգոր Լուսավորչի մասունքների պաշտանմունք։ Անգլերենում այդ հարցը շատ խիստ է դրված, որովհետև մենք ունենք veneration բառը, որը վերաբերվում է իկոններին, իկոնը հունարեն բառը կոչվում է պատկեր, բայց բառական լեզվաբանական իմաստով այն վերաբերվում է սրբացված սրբապատկերներին, ինչպես հայերենում ասվում է։ Հիմա մենք պաշտում ենք միայն, պաշտել բառով, պաշտում ենք միայն Աստծուն, Սուրբ Երրորդությունը, Հիսուս Քրիստոսի մարդեղությունը և Աստվածությունը, և խորանի վրա այդ տրանսուբստանցիան, երբ որ հացը և գինին վերափոխվում է խորհրդային ձևով Աստծո մարմնի և արյան հաղորդության, դա ենք մենք պաշտում, մենք ուրիշ ոչինչ չենք պաշտում, մնացած ամեն ինչ կոչվում է veneration։ Եվ եթե մենք պաշտում ենք Գրիգոր Լուսավորչի կամ որևէ այլ սրբի մասունքները, մենք դառնում ենք կրապաշտ։ Ես այդ մասին բազմիցս խոսել եմ և նորից պետք է հիշեցնեմ, որովհետև բառը, ինչպես գիտեք, ինքը բառը արդեն դա իրականություն է, բառը իրականություն է, և ինչպես ասացի, այն պետք է ճշգրիտ արտահայտի էությունը երևույթի իրողության հասկացողության առարկայի ամեն ինչի էությունը ճշգրիտ պետք է արտահայտի, այսինքն թե այդ իմաստով բժշկի, ինչպես ես ձեզ անցյալ անգամ ասացի, ամեն մի մասնագիտություն ունի իր տերմինոլոգիան, և մասնագետը այն է, որ հասկանա դրա ճիշտ օգտագործումը։ Եվ ահա աստվածաբանության մեջ հայերենով, պաստորեն, եթե մենք ասում ենք մարտիրոսների veneration of the relics of martyrs relic, օրինակ veneration of martyrs relics, դա բացարձակապես ճշգրիտ աստվածաբանական տերմ է դուրս գալիս, ինչպես թե մեծարումը մարտիրոսների մասունքների մեծարում, բայց այդ բառը ձեզ ծանոթ չէ, ձեզ ծանոթ է միայն պաշտանմունք բառը, բայց այդ բառը երբեք չի կարելի օգտագործել, երբ խոսքը վերաբերվում է պաստորեն ոչ Աստծուն։ Ինչպես արդյան անցյալ անգամ ասեցի, եկեղեցու 7 սրբություններն են ծիսական այդ առաքելական կարգերը, որ դրված է, և մենք նրանց մասին ասում ենք խորհուրդներ, բայց սակրամենտներից բացի կան նաև սակրամենտալներ, որոնք առարկաներն են օրհնված, և ինչպես գիտենք, օրհնված առարկան ունի իր մեջ աստվածային շնորհք օգնելու մարդկանց, աստված ամեն ինչի մեջ հայտնում է իրեն, անգամ մարդու Պետրոսի ստվերը անգամ անցնում էր ահա հիվանդի վրա, և մարդիկ բուժվում էին, և ահա օրհնված խաչը մեզ դարձի է բերում, ունի իր զորությունը, և դա գալիս է Աստծո զորությունից, առակայից չի գալիս, դրա համար մենք սակրամենտալ բառը երբ ասում ենք, դա նշանակում է սրբացված առարկա, իսկ ինչպես պետք է դա հայերենով ասենք, սրբացված առարկաներ, շատ դժվար է այս ամեն ինչը ընդհանրացնել, հասկանալ, օրհնված առարկաներ գուցե, սակրամենտալ,
Նա սրանով պետք է զբաղվեին մասնագետները լեզվաբանական գտնելու հնարավոր տարը, հնարավորին մոտ հասկացողությունը, ես համոզված եմ, որ այնտեղ կա, բայց պարզապես չի օգտագործվել դարերով։ Եվ ցավոք սրտի, ինչպես ասացի, այսքան խելացի ազգ լինելով, ոչ մի բան կազմակերպված չէ մեր ազգի մեջ, ինստիտուտ չէ ոչ մի բանը։ Եվ փաստորեն, ինչ որ ես հասկանում եմ, մեր ազգի մեջ կան միայն անհատներ, որոնք մտածում են, որոնք հասնում են առաքինությունների այս կամ այն կերպ, բայց նորից դա չի դառնում միավորություն։ Իդեպ, նրանք, ովքեր գրաբարով կարդում են լուսավորչի հաճախապատումը, հաճախ կհանդիպեն այդ հանդեսին, հանդեսի մեջ այս հանդես, դա հասարակություն բառն է, սիրելիներս, իհարկե չորրորդ դրամ ինքը չգիտեր ինչ է հասարակություն, ինչ է պետականություն, բայց ամբողջ հաճախապատման հիմքը իր ուսուսման դա է, որ աստվածային կանոնների վրա պետք է հիմնված լինի պետական օրենքը, և պետական օրենքը պետք է ունենա պատիժը օրինազանցների համար։ Եթե քաոս է տերում երկրում, ապա դրա համար պետք է, ուրեմն, ղեկավարները, իշխանները, տվյալ դեպքում այդպես է ասում, պատասխանատվության ենթարկվեն։ Այսինքն, իսկապես պետականության կանոնադրություն է նաև։ Եվ եթե ճշգրիտ կերպով արտահայտելու լինենք բոլոր իր կանոնները, և դա դառնար, ինչպես թե պետականության հիմք, ինչպես արեց դա եվրոպական թագավորությունը, և մանավանդ, եթե հետևենք Գրիգոր լուսավորչին, դարձի բերելու մեր ներսի ժողովրդին և դրսի ժողովրդին, ներառյալ թուրքերը և ադրբեջանցիները, որոնք ընդվում սովետի տագաբրած մարդիկ ավելի ունեն այս հավակնությունը մոտ լինելու քաղաքակրթությանը, և հետևաբար նրանց մեջ ես համոզված եմ, որ կան մարդիկ, որ կհրաժարվեն իսլամի բարբարոսությունից և կընդառաջեն, գրկաբաց կընդունեն քրիստոնեությունը նորից դարձի գալով, նրանք արդեն մի անգամ եղել են, եթե վերցնենք այդ աղուաններին, լեզգիներին և տեղաբնակներին, որոնք էլ հենց եղել են նաև հայկական ցեղեր անցյալում։ Ահա հիմա իրենից ոչինչ չներկայացնող ազգը, որը ոչինչ չի ստեղծել, թաթարները, որոնց կյանքի նպատակը եղել է միայն զավթելն ու գողանալը, այսինքն թե աստվածային օրենքի վրա նրանք երբեք հիմնված չեն եղել, և ահա նրանք փաստորեն դատարկացրին ժողովուրդներին, և ըստ լուսավորչի կանոնի այս մարդիկ պետք է բանտարկվեն, հեռացվեն, նույն Ալիև ու Էրդողանները, որտեղ մարդուն պետք է տրված լինի և կրոնի իմաստով բոլոր հնարավորությունները ընտրության, ազատ կամքով, և մարդը երբեք չար չի ընտրում, նա միայն կարող են ցած ընկնել այնքան, որ մոլուցքով նրանք դառնում են մեղավորներ, մեղքը սիրելով, և վերջապես դառնում են մարդասպաններ, և սրանք փաստորեն վճարովի մարդասպաններ են, և այդ թուրքական այս արմատականները, իսլամական արմատականները, և եվրոպական արմատականները, ասենք ֆաշիզմը, բոլորը հիմնված էր փաստորեն սատանայական աղանների ներշնչանքի վրա, և հիմա մենք հայ ժողովուրդը մնաց իր պսխածի մեջ, ներդեի ֆաշիզմով, կարծում է, թե դա ազգային է, տրենդեզի վրա այդ դիվական ծեսը, կարծում է, թե դա ազգային է, և
քահանաները օգնում են այդ, ինչ սորսափելի է։ Ուրացությունը պատժվում է մահով։ Եթե նրա ուրացող չի ապաշխարում, բայց էլի պիտի պատժվի մահով, միևնույն է։ Կարող է այս կյանքում ուրացության համար ներվի, բայց այս կյանքում ինքը պետք է, Աստված պետք է նրան վերացնի այս կյանքից, այս կյանքը պիտի վերցնի դրա դիմաց։ Շատ շատ բարդ է Աստվածային արդարությունը, Աստված արդար է, և ահա որպեսզի մենք չունենանք այս հանկարծակի սայթակումները, ինչպես Դավիթ Մարգարեն է ասում, մենք պետք է խնդրենք Աստծուն, որ այն ինչ որ կա մեր մեջ բացահայտի, որովհետև մենք չգիտենք ով ենք մենք, բացի թե մենք իմանանք մեր կարողությունները, և մենք առանց Քրիստոսի ոչինչ ենք, որովհետև բոլոր առաքինությունները, մեր ուժը և հաստատակամությունը գալիս է Քրիստոսից։ Ասեմ ձեզ, որ հասարակությունը մշտապես խմբավորում է չարերի ուժը, և պաստորեն հասարակային այս միավորումները միշտ քաշում են մարդկանց դեպի դժոխք, դա լինի պարսիաները, կոմունիստական, բոլշևիկյան, հիմա էլ կովիդի կուսակցությունը, պաստորեն, սա կուսակցություն է, սիրելիներս, կուլտ է սա, ոչ մի կովիդ էլ չկա, դա սովորական հիվանդություն է, որ իրենք չեն բուժում, բայց ես վախենում եմ, որ իրենք հասկացան, որ մարդը շատ դողում է իր կյանքի համար, և նրանց նպատակն է միայն ոչնչացնել մարդկությունը, մարդկային ազատությունը, նույն վիճակը, եթե հիշում եք, Սովետում էր, Մինասի այդ արվեստանոցը քանի անգամ վառեցին, ում էր խանգարում այդ մարդը, համեստ խելացի մարդ էր ինքը, և բանն այն է, որ Սատանան տանել չի կարողանում ազատ մտածող մարդիկ, որոնք քննարկում են, քննում են մտքի մեջ, և քննող մարդը անպայման հասնում է Աստծուն, տեսնում է Քրիստոսին, որտեղ մարդը բանական է, իսկ բանականությունը գալիս է Աստծուց, և որպեսզի մարդը բանական չլինի, ահա նրան դարձնում են ֆանատիկ, ֆանատիկ այն է, ինչ որ մեկը ասում է, և մյուսը կրկնում է առանց քննարկելու և հասկանալու դրա ծանրությունը կամ թեթևությունը այդ մտքի, փիլիսոփայության, կրոնի, և նա այսօր պաստորեն ամբողջ ժողովրդին աղում է կովիդի սարսափը և սուտը, և այն ինչ որ գալիս է մարդկանցից, տվել դեպքում այս վիրուսը քրիստոնյայի վրա չի ազդում, սերվնեց անգամ ատոմային ռումբի ռադիացիան այդ կաթոլիկ քահանաների վրա, ես այդ մասին բազմից խոսել եմ նրանք, ովքեր գտնում են Հերոսիմա, Նագասակիում, նրանց վրա լինելով էպիկ կենտրոնում, իրենց վրա չազդեց ոչ մի ճառագայթում, դու Աստծո զավակ ես, դու պիտի մահանաս, երբ որ քո ժամանակը գա, երբ որ դու պատրաստ ես, եւ դա մահ չի լինելու, դա անցում է լինելու, եւ ահա ոչ թե անցում, այլ վերնային զարգացում մի տեսակից դեպի բարձրագույն տեսակը, և դա եղավ Քրիստոսի մեջ վերածնվելով, մեր ունեցածը նորոգելով, ինչպես ծառի վրա, անպտուղ ծառի վրա պատրաստում, ես հիշում եմ, մենք այգի ունեինք, և խնձորը լավը չէր, թթու էր, և ահա բերեց մեր հարևանը, կտրեց այս կեղևը, և դրեց մի ուրիշ ճյուղ, և այդ ճյուղի վրա այնպիսի հրաշալի խնձորներ էին դուրս գալիս, այսինքն նույն ծառի հիմքը սկսեց տալ այն հյութը այս ճյուղին, և այս ճյուղը դարձրեց իրենը, այդպես ենք մենք բոլորսի Քրիստոս, բայց Սատանայի պարագայում իրենք մետամորֆոզի են ենթարկվում, իրենց ասելով, ահա էվալյուցիա իրենց տեսությունը, ինչպես հանկարծ զարգացավ կապիկը, զարգացավ և դարձավ մարդ, և այդ մասոնական փաստորեն նատուրալիզմն է, որ մարդը այսպես պիտի զարգանա, զարգանա, զարգանա և վերածվի Քրիստոսին,
այս Վատիկան II-ի պապերը գրում են իրենց աշխատությունների մեջ պարս տեքստով, որը 20 տարի առաջ հրատարակեցին իրենց աշխատությունների վերլուծությունը։ Եվ մեծ ճանկեր դա չի պահանջում, որտեղ այնտեղ սև սպիտակի վրա գրված է այս էվոլյուցիոն մետամորֆոզը, որը ինքնին իբր թե կատարվում է բոլորի հետ, ահա ինչու նրանք միացրին բոլոր կրոնները իրար, որովհետև իրենք կարծում են, որ դա բնական էվոլյուցիա է, բնական ընթացք է, այդպես չէ, դա բնական էվոլյուցիա չի կարող լինել, որովհետև Աստված ստեղծեց մարդուն ազատ կամքով, եւ ահա Աստված տվեց նրան ընտրության իրավունք, եւ կա այնտեղ մեղքը, որը Աստված չի ստեղծել, եւ չարությունը չի ստեղծել, եւ Սուրբ Լուսավորիչը ասում է, մարդու բնությունը բարձրացակ բարի է, մարդու բնությունը, գիտեք ինչ, ասում է, աստվածային է, եթե ոչ, ինչպես կարող էին Դանիելի մեջ այդ երեք մանուկներ ընկնել հնոցի մեջ, եւ ահա նրանց այդ բարվող սարսափելի կրակի բոցերը չէր դիպչում, շրջանցում էր նրանց, եւ նրանք ահա այդ հնոցի մեջ երգում էին, փառաբանում էին Աստծուն, ին եւ ինչ էին ասում, սա է ամբողջ հարցը, որ Լուսավորիչը ներկայացնում է, նրանք ասում էին, Տեր, մենք հիմա այստեղ ընկած ենք, որովհետեւ դու արդար ես, ինչպես նրանք չէին բողոքում ասելով, որ ինչ պատահեց, մենք քեզ վկայում ենք, հիմա հայտնվել ենք հնոցի մեջ, բայց նրանք երգում էին, որ դու միջև վերջ Տեր, արդար ես, կարող եք դուք դա անել, եւ նա ասում էր, որովհետեւ մարդը երբ որ փառաբանում է Աստծուն, միացած է Աստծուն, սա պարսապես, ես չգիտեմ ինչ աստիճանի հանճար է սա, այսինքն եթե դու վեր կենաս առավոտը, սկսեց հիմներ երգել, այդ լիտանիներ օրինակ, որ ես դրել եմ, դրանք էլ հիմներ են, աղաչանքի փառաբանության հիմն է, արդեն դու միացած ես Աստծուն, եթե մարդու բնությունը աստվածային չէ, ասում է, ինչպես էր Պետրոսը մարմնով ջրերի վրա քայլում, դու ունես սրա պատասխանը, ես չունեմ, բայց ահա Լուսավորիչը ունի, որովհետև նա ինչպես է 15 տարի այդ հացի մեջ 300 ոտք խորության մեջ ապրել, 5 չէ դա, 370 ոտք է, սխալ տեղեկություններ կան, այդ էլ միջև հիմա անգամ պաշտոնապես չի ներկայացվում, ինչքան եմ ես դառնանում, ինչքան եմ ես դառնանում, ինչքան ունի մեր ժողովուրդը, ինչքան նվերներ ունի, եւ ինչքան են պաստորեն անտեսում եւ արժեքազրկում ամեն ինչը, եւ ահա նույն Լուսավորիչը ինքը եղել է եւ այդ Դանիելի երեք մանուկները կրակի մեջ, այդ փոսի մեջ, եւ եղել է Պետրոսը, որ ես համոզված եմ բացարձակապես ջրերի վրա քայլող, նա գիտի ինքը ինչ է ասում, եւ նա ասում ամենամարդկային լեզով, գիտեք երբ որ Վենսեց Ֆերարան միջնադարում թռչում էր մի քաղաքից մյուս քաղաք, եւ բոլորը հա նայում էին ու ապշում, որ Վինսենտ ահա թռչում է, կամ երբ որ նա խոսում էր գյուղում, 40 կիլոմետր շրջակայքի գյուղերը լսում էին իրեն, այսինքն իրեն պետք էր միայն խոսել, քարոզել, եւ գիշերը իրեն ամբողջ այդ տարածության մեջ լսում էին 40 մայլի վրա, ահա մենք չենք հասկանում դա ինչ է, դա հատուկ շնորք է, երբ որ պաստորեն դու հալածվել ես որպես արդար, տվյալ դեպքում ես ձեզ խնդրում եմ ճիշտ պատմությունը հասկացեք, ով էր Տարթատի հայրը, Խոսրով թագավորը, նա մի շատ արյունարբու եւ շատ սարսափելի մի մարդ էր, նա ասպատակում էր ամբողջ հարևան տերությունները գենոցիդի ցեղասպանության ենթարկում եւ գյուղերը ավիրում, ահա ինչու, եւ առաջին պաստորեն զոհը այդ պարթևների նահանգներ, որը հայկական նահանգ է եղել, եւ
Փաստորեն իրենք Պարթևները, Արմենիա հայությունը Պարթևները եւ Պահլավները։ Այս ընթացքում Փաստորեն հարևան ինչպես թե գավառներ են եղել եւ այնտեղ եղել են նաեւ հունական գավառներ, քրդական, այսօրվա եզդիական գավառներ, այսինքն դա մի պարս մոնոէթնիկ տեղ չէր։ Եվ Խոսրովը կատարում է այս սարսափելի ցեղասպանությունները այն աստիճան, որ Փաստորեն Անակը, որը Գրիգոր Լուսավորչի հայրն էր, դեմեց այս սարսափելի խափության եւ չարիքին, որը դարձավ անգամ փոքրիկ Գրիգորի համար ստիգմատա, ցավի կետ, հասկանում եք։ Անակը ինչ-ինչ ճանապարհներով Խոսրովի հետ մտերմացավ, եղավ նրա անկերը, եւ որսի ժամանակ նա դավադրաբար խփեց Խոսրովին եւ սպանեց, որից հետո Խոսրովի թագավորական հայկական ընտանիքը ոչնչացրեց Անակի իրեն եւ իր ամբողջ ընտանիքը, իսկ փոքրիկ Գրիգորին իր դայակը Սոֆիան գողացավ եւ տարավ Կապադովկիա։ Եվ Փաստորեն Գրիգորը մեծացավ իմանալով իր հոր ստորության մասին։ Եվ նա չէր կարողանում իր տեղը գտնել։ Եվ երբ որ ինքը մեծացավ բանկում եւ փոքրուց մեծ սուրբ էր, ահա որոշեց գալ հայոց իր երկիրը, լույսը բերելու նաև հայոց արքային։ Եվ գիտեք ինչ, դարթատը դա հասարակ մարդ չէ, նա հսկա էր, եթե հիշում եք, այդ հսկաները եղել են, եւ նա արդեն իսկ մինչև իր դիվահարվելը բավականին վախենալու տեսք ուներ, բայց նա կարողացավ ոչ լինել դարթատի ընկերը, բայց իր շնորհքների լեզուների իմացությամբ նա դարթատի պալատականն էր, մինչև որ ահա դարթատը պարզեց, որ սա ուրիշ մի երևույթ է, ուրիշ մի կրոն է, եւ վերջում էլ հասկացավ, որ հասնա իր ճշնամին է, եւ մնացածը պատմություն արդեն գիտեք։ Բայց համենայն դեպս այն, ինչ որ կատարվեց Տրթատի հետ, ավելի մեծ հրաշք էր, սիրելներս։ Նախ նրա դիվահարությունը խրխրալը, մազեր աճելը իր վրա եւ խոզ դառնալը ինքը գիտակից էր դրան։ Եվ երբ որ Փաստորեն նա դարձի եկավ, նա դարձա բոլորովին ուրիշ մարդ, շատ խոնար էր նա, միշտ ծնկած լացելիս, այնպես որ իր մեջ այլևս իր պալատականները անգամ թակավոր չէին տեսնում, եւ իհարկե հեթանոսներ դրանց կատաղում էին, որ բոլոր մի անգամից դարձի չեկան, կային այնտեղ մի քանի իշխաններ, որոնք համագործակցում էին այս տվյալ դեպքում, այս Զենոբիուսի նկարագրած այդ հնդիկ այս պեգան հետանոսներն են, կրապաշներն են, որոնք ունեին այս գեսինե կոչվող կուրքը։ Իդեպ ես տեսա հնդկական հնդիկներ ինտերնետում, որոնք բերում էին Զենոբիուսից ընդ որում հայերեն, հավանաբար մեկ իրենց համար թարգմանել, որովհետև դանգլերեն չկա գրապարից, բերում էին ուրեմն եւ մեծ բարկություն, թե ահա մենք ունեցել ենք այս դարում գեսինե անունով այս կուրքը, եւ հայերը ոչնչացրել են դա։ Եվ զարմանալի է, որ տարոնի պատմության մեջ չի ասում, թե պաշտանմունքը ինչ էր, բայց ես հասկանում եմ, որ դա եղել է բախտագուշակություն, այսինքն դա հունական կուրքերի սեռական այլասերվացիան մասին չէ, ես հաստատ չգիտեմ, բայց ինչքան ես հասկացա, դա բախտագուշակության մեհյան է եղել, որտեղ նաև գնում էին նորմալ մարդիկ, եւ ահա նրանք ինձ անցյալ անգամ ձեզ բացատրեցի, ինչպես սկսեցին այս պատերազմները, եւ ահա մշտապես գալիս էին այս հեթանոս զորքերը օգնելու այս քրմերին, լուսավորչին սպանելու եւ տրթատին սպանելու, եւ այնտեղ շատ մի հուզիչ պատմություն կա, ամբողջ պատմությունը Զենոբիուսի,
ցնցող է, պարզապես։ Երբ որ դրդատը արդեն համեստ, խոնար, գլուխը կախ, միշտ Գրիգոր Լուսավորչի կողքին, եւ ահա այս հանդիկների արտաքինը նկարագրում է գանգոր, ինչպես ես Գորգոն Մեդուզայի նման, ինչքան ես հասկացա, մեծ գանգրոտ ուռած գլուխներով եւ բացարձակ սևամորթ։ Եվ ահա նրանց ղեկավարը, որը ասում է շատ զորեղ էր, ինչպես տրթատա, ահա տրթատին ասաց. Hey դու խոս, հիմա որ դու մկրտվեցիր, քեզ մարդ ես կարծում, բայց արի ինձ մոտ եւ ես միասին միայն կրվենք, եւ ես քեզ կապացուցեմ, որ դու դեռ նույն վայրի խոզն ես։ Եվ այ ես կարդում եմ, ես սպասում եմ, թե դրդատ ինչ պիտի պատասխանի։ Գիտեք ինչ, ոչինչ չպատասխանեց, ոչ մի բառ, միայն վերցրեց իր սուրը եւ ասում երկու կողմից զորքերը կանգնած էին, եւ ինքը իր ձին քշեց, նժույգը քշեց դեպի այդ մարդը։ Պայմանականորեն այնտեղ գրված է արձան, իհարկե կուրկ բառը այդ դարերում չի եղել, դրա համար գրված է արձան, բայց դա խոսքը վերաբերում է կուրկ, այսինքն թե այդ գեյսին է կուրկը, որը արձան էր այնտեղ, եւ դա պղնձից էր, որովհետեւ մեծ դժվարություն ունեին պղինձ ջարդելու, եւ փաստորեն դրա անունով նաեւ քուրմի անունն էր կուրկ, այդպես էր կոչվում կուրկ, idol։ Եվ ահա, երբ որ նժուգով տրթատը մոտենում է այս արձանին, կուրկին, անուններն էր կա, Դիմիտրի էր, ինչ է, այդպիսի անուններ կար այնտեղ նաև, երկու եղբայր էին։ Ինչ է անում, շատ ճարպիկ այս հնդիկը, պարանը գցում է պաստորեն տրթատի վրա, եւ իրանը սխմավելով ուղակի մեջ է առնում ու քաշում է դեպի իրեն։ Բայց երբ որ այս ընթացքում, որ ինքը տրթատին, ինչպես թե արդեն իր ձեռքի մեջ է, բռին հավաքած քաշում է, հանկարծ նժույգը հրաշքի նման մեծ ցատկ է կատարում, եւ տրթատը հայտնվում է մի 6 քայլ համարյա դեմ առ դեմ այս հնդիկին, եւ նորից հրաշքով ճարպկորեն հանում է իր սուրը եւ խփում է այդ հնդիկին այնպես, որ ասում է նախ գլուխը թռավ վզից, եւ հետո էլ վզով իրանով դեպի ոտքերի արանքով դեպի ուրեմն ձին երկու կես եղավ, միջև անգամ հողը, եւ որից հետո տրթատը ասեց, լսիր, ասում է, դե հիմա տես գալարվող այդ հնդիկի մոգի գլխի հետ է խոսում, թող իմ արծիվ զավակները իմանան, թե ինչպես է մեծ արծիվը վարվում աննշան այս նապաստակի հետ, այդպիսի խոսքեր է ասում։ Ես զարմանում եմ, ամեն կինո նկարեցիք, սա չեք նկարում։ Ես չգիտեմ, գրաբարով չի հնչում դա, ես, բայց երբ ես թարգմանեցի անգլերեն եւ խմբագրում եմ, ես պարզապես կինոյի նման տեսնում եմ այս ամեն ինչը եւ մնում եմ ապշած։ Սա մի հերոսական պատմություն է, որը պիտի սերիաներով նկարեին։ Ինչ առինքնող սրբեր էին։ Եվ հա լուսավորիչը այնտեղ հոր նման միայն։ Եվ ուրիշ աղբյուրներից, դա միայն մեր սուրբը չէ, ամբողջ աշխարհը գիտեր իր մասին։ Ինքը մի քանի անգամ գնաց Վատիկան, եւ մի երկու անգամ էլ գնաց փաստորեն Կեսարիա։ Իսկ Կեսարիան ի՞նչ քաղաք է, գիտեք, եթե եղել եք Իսրայելում, Թել Ավիվն է, Թել Ավիվի տակ կա այս, ինչպես էր կոչվում, Հայֆա քաղաքը, այսինքն Թել Ավիվի հին անունն է, եւ դա եղել է Կեսարիան, երբ որ արաբները եկան 640 թվին, միջև վերջին պատը քանդեցին, ինչու, որովհետև դա դարձել էր հռոմեական
կայսրության, այս Կոստանդինապոլիսից հետո, Կոստանդին մեծից հետո, երբ որ նա ընդունեց այս քրիստոնեությունը, պաստորն ամբողջ հռոմեական կայսրությունը ուներ այս կենտրոնները, Անտիոքը, Կեսարիան, Ալեքսանդրիան, Հռոմա, որտեղ սրբերի դպրոցներն էին։ Եվ հա արաբները ոչնչացրին այն, եւ դա նշան էր, որ արդեն քրիստոնյաները բաժանվում են։ Այս պատմություններն էլ կարդալիս եմ, լսելիս ես բավականին լաց եմ լինում։ Տեսեք, որ Աստվածը չի խնայում իրեն ուրացածներին։ Եվ եթե մեր մտքի սահմանապակության մենք մերժում ենք, դա դավանաբանական որոշ հարցեր, դա, եւ լուսավորը չի ասում է, դա մեզագույն մեղքն է, ինչպես թե շխտում ես Աստծուն կամ նկարում ես Աստծուն ուրիշ պատկերով, որովհետեւ Աստվածային ամեն մի դոգմատիկ ուսուցումը, դա Աստվածային հայտնություն է, ինքն է ասել մեզ, ինչպես Քրիստոս երևաց եւ մենք հասկացանք, թե ինքն ով է։ Եվ խելացի մարգարեները 300-400 տարի ծնվելուց առաջ սպասում էին, որ գույսը պիտի հղանա եւ Աստված պետք է մարդանա։ Եվ հիմա վեճ էր, ինչ ազգ է եղել Քրիստոսը, բա դու ինչ ազգ ես եղել, մի հատ գենը ստուգի, հա, պարկասոր հիմա գենետիկ այդ ստուգումները կան, եւ ես համոզված եմ, որ անգամ աֆրիկյան սևամորթի արյուն կա, որտեվ հայերը զտարյուն մարդիկ չեն, ինչպես իրենք փորձում են ասել, այդ սուտը ի վերջո DNA-ի հայտնությունից հետո գերմանացիների արիական ցեղը հոդս ծնդեց, որտեղ ցիվոն չկա։ Ահա DNA-ը նայում ես, իմ մեր իմ DNA-ի մեջ կա Սիբիրից, կա հունական, եւ մնացած ասում եմ միջագետք, փաստորեն, որ գալիս է Կովկաս, բայց կար այնտեղ Սիբիրից, ով է դա, ես չգիտեմ, որ դարում, 2000 տարվա DNA-ա, այդպես է ասում, հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է, այնպես ես մաքուր DNA-ի, այս խելագարները, որ եկան եւ ազգերին ստեղծում արիացի, եւ չկա այդպիսի բան, Պողոս Առաքյալը ասում է եւ լուսավորիչն է ասում, մարդը իր սրբությամբ դառնում է ազնվական, ազնվական արյուն, այդպիսի բան չկա, կա իհարկե, գենետիկան կա, օրինակ ես minus negative AM, եւ ըստ իրենց գենետիկայի բացասական A-ը դա royal թագավորական արյուն է, գուցե եղել այդպիսի բան, հանում ես չգիտեմ, բայց դա ոչ մի նշանակություն չունի, տվյալ դեպքում վերջին քարոզների մեջ լուսավորիչը ասում է, որ արշակունիների ցեղը ընտրվեց Աստծուց Պարթևների, Պարթյան ցեղը, որպեսզի հայ ժողովրդին տանի դեպի արքայություն։ Եվ եթե մենք ետ են գնում, տեսնում ենք, որ իր ամբողջ ընտանիքի գիծը գնում է միջև Եվրոպա, եվրոպական այս նվիրապետությունը եւ միապետությունները անգամ։ Նույն բանը, ինչպես թե ղևտացիները ընտրվեցին Աստծուց հրաների համար, եվ արշակունիները ընտրվեցին հայերի մեջ, եւ իմ պապը ինքը Պարթև է եղել, իմ հորի հոր, այսպես, եւ նրա անունն էր, որ իրենք աղվանքի տերությունները ունեին, նրան անվանում են Ջինդար Յաղուբ, պարսկերեն նշանակում է Իշխան Հակոբ։ Պաստորեն, մեր ընտանիքը ավանդությամբ հայտնի է եղել, այդ ավանդությունը, շողությունը պահպանվել է, փոխանցվել է դարը իրար, հասկանում եք։ Եվ իհարկե գենետիկան ամեն դեպքում նշանակություն ունի, եւ ես կարծում եմ, որ մեր ազգի 90%-ը ազնվացեղ է, այսինքն թե իր հոգու մեջ տպված է կնիքը Քրիստոսին։ Եվ ահա ինչու հատուկ զբաղվում է Հայաստանով Սատանան։ Եվ դա անելու համար, հայ էությունը ոչնչացնելու համար,
բերում է այս հեթանոսներին եւ մանավանդ կրապաշտներին հենց եկեղեցու մեջ։ Այսինքն եկեղեցին ներսից մշտապես աշխատել է դրսի հեթանոսների հետ, ոչնչացնելու սրբերին։ Բայց իհարկե բոլոր մեր տարապանքների համար, ինչ է ասում լուսավորիչը, երբեք չտրտընջաս։ Եթե դու հալածում ես քո հավատքի համար, սրբության համար, չես կաշառվում, ճշմարտությունը խոսում ես, ես հալածվում, դու հավասար ես նահատակի, մարտիրոսական նահատակության ես հավասար։ Ես չգիտեմ, քանիսն է ձեր մեջ սա հասկանում, բայց եթե այս օրերին խարույկ էր անում քահանան երգելով, այդ կանաչ աչքերով, այդ մի գորշելի տիպ կա, պարզապես տեսնում ես, որ Լուցիֆերը իր մեջ է, կատվի աչքերով, տեսա ինչ որ մետեղ դա խարույկ էր վառում։ Բա այդ խարույկ վառողների կողքին ինչու իսկական քրիստոնյաները չկային պաստառներով, ասելու որ դուք կատարում եք կրապաշտություն, որը արգելված է օրենքի գրքով, աստվածային եւ մեր եկեղեցու կանոնով, դա մոլաքի Լուցիֆերի, ուրեմն, եւ բոլորը, եւ դրույդներ ունեն դա, եւ բոլոր ազգերը հեթանոսություն են նույն բանը, ինչ որ աստվածապաշտությունը մեկ աստվածության, ոչ իսլամը, իսլամը մեկ աստվածություն չէ, ոչ էլ հիմիկվա հրեաները, հիմիկվա հրեաները առաջացել են 17-րդ, նրանք եբրայացիների հետ ոչ մի կապ չունեն, պարզապես նրանք առիթ օգտագործեցին յուրացնելու հրեական մշակույթը, կրոնը, ստեղծեցին մի լեզու, որ կապ չունի անգամ եբրայերենի հետ, մի խոսքով սա էլ ուրիշ պատմություն է, քաղաքական, պաստորեն, սիոնիզմը դա քաղաքական շարժում էր, բրիտանական թագավորության կողմից ստեղծված, որպեսզի ի վերջո հենց իրենց ձեռքով էլ կատարվեց այդ ցեղասպանությունը երկրորդ համաշխարհային, որպեսզի այս միջագետքում լինի այդ երկիրը, որը լինի արևմուտքի ոտքի տեղ։ Եթե ինչ, երբ որ այս պատմությունները կարդում եմ, ես գիտեմ սա ամեն ինչ իդիշ պատմություններ եւ այլն, բայց ես ձեզ արդեն ասել եմ, հիմա դա ինչ չի դարշում, որովհետեւ գնալով Իսրայել դու տեսնում ես, որ դա կազմակերպված ժողովուրդ է օրենքով, եւ նրանք մեր սրբատեղերը աչքի լույսի պես պահում են։ Ինձ դա է հետաքրքիր։ Իսկ ինչ վերաբերում է Պաղեստին, այդպիսի պետություն երբեք չի եղել, դա նույնպես հնարել էին բրիտանացիները 19-րդ դարի վերջին, որպեսզի Օսմանյան կայսրությունը իրենց միջոցով քայքայեն, նույն արաբներն են, եւ այնտեղ եթե կա 1.5 միլիոն այս պաղեստինցիները, որոնք ավիրում են Սուրբողը, եւ դա ինձ դուր չի գալիս բոլորովին, նրանք կարող են տեղափոխվել Հորդանան կամ արաբական թերակղզի, այնքան հողեր ունեն, որ բոլորը դատարկ։ Այնպես որ այստեղ քաղաքական հարց չկա, հողը տրվում է նրան, ով որ այն մշակում է, նույն կերպ էլ ահա եկան այս եվրոպացիները այս երկիր, եւ բնիկները, գնացեք տեսեք, բնիկների թաղամասեր կան, reservation-ներ, օրինակ Taos գոչվող գյուղը Նյու Մեքսիկոյի լեռներում, իրենք ապրում են իրենց կղկղանքի մեջ, այսինքն այդ մարդիկ չեն քաղաքակրթվում։ Հիմա քրիստոնեությունը եկավ այդ նույն հնդիկներին եւ մարսակերներին դարձնելու քաղաքակիրթ մարդիկ Աստծո կնիքով, 21-րդ դարից գալիս է իդ, ուրեմն լիբերալիզմ կոչվողը, որը նույն սատանահապաշտությունն է, մարդուն հետ բերելու մարդակերության, ես լուրջ եմ ասում, ի՞նչ է այս կովիդը։ Գիտեք, անցյալ օրը ես երբեք այդ դիմակը չեմ դնում, եւ մշտապես կռիվ է, երբ որ ես գնում եմ խանութ, մեծ կռիվներ, միջև պոլիս գա, եւ ես չեմ դնելու դիմակ, դա իմ արժանապատվությանը վեր է, ես ստեղծվել եմ Աստծուց, եւ իմ դեմքը ունի իր նշանակությունը, եւ իմ դեմքը արտահայտում է սեր, եւ դա պետք է մարդիկ տեսնեն, ես մայր եմ, դուք չեք կարող ինձ զրկել մայրությունից իմ բերանը ձյու եւ շան կապ դնելով, մարդիկ չեն հասկանում, ահա ինձ գարդը մոտենում է, այդ պահապանն է, պահակը, ո իրենից ոչինչ չներկայացնող պահակ, եւ ասում է դու ինչ ես այդքան համառ, չես կարող 10 րոպե դնել այդ դիմակը,
Ես ասում եմ, ինչու պիտի այդ դիմակ դնեմ, որտեվ դու ինձ ասում ես դա։ Չէ, որտեվ գովերներն է ասում։ Չհասկացա։ Գովերները կարող է ասել, այսօր վարտիկ մի հակի պիտի չհակնես։ Ուր է ցույց տուր ինձ կոդը։ Օրենքի կոդը ցույց տուր։ Եվ այդտեղ արդեն հասնում ենք ձեռնակռվի։ Բայց հիմա ինչ եմ ասում, տարգետ գնացի, նույն բանը, put on your mask, and I said, I'm not chimpanzee, why should I put on mask on? Ու անցա, տեսավ իմ ագրեսիան, այս պահակը, եւ անցա։ Եվ հիմա ես ուրեմն այնտեղ կանգնած եմ, կալյասկայի մեջ, ուրեմն երեխա եմ, 8 ամսական, տղա երեխա։ Դուք տեսնեիք, նայում է ինձ, թաթիկները կողքերին խփում եւ ուրախությունից երջանկացած ծիծաղում։ Հետո ես սկսեցի խոսել իր հետ։ Ինքը ավելի սկսեց ծիծաղել։ Մայրը դեռ չի նկատել սա։ Տանում է մի կողմ, ինքը գլուխը պտտայցրած, գալիս է դեպի ինձ եւ հանկարծ մայրը նկատեց։ Ասում է, սա ի՞նչ բան է։ Իմ երեխան բացարձակապես ինչպես է քեզ մայրը ճանաչում, եւ ես իրեն բացատրեցի, չես հասկանում ի՞նչն է պատճառը, որտեւ աստվածային դեմքի վրա երեխան կարդում է Աստծո սերը, եւ այդ դիմակը, երբ որ քեզ դնել են տալիս, նրանք զրկում են քո երեխային այդ սիրուց, միմիկան, մարդկային զգացմունքների այս քնքշությունը, որ մարդկանց մեջ կա, դա է մարդուն հաստատում Աստծո մեջ։ Եվ գիտեք ինչ, Ամերիկայի մեջ դա բացառիկ էր։ Ես երբեք ոչ մի երկրում չեմ տեսել այն ուրախությունը, այն մարդասիրությունը, այն ժպիտները, այն նվիրվածությունը, որ այստեղ ժողովրդի մեջ կա, եւ իրեն իմանալով դա են հենց խլում մարդկանցից, դարձնելով նրանց փաստորեն վախեցած զոմբիներ։ Եվ տեսեք, որ ամենտեղ վերցրին այդ մանդատը, բացի Լոս Անջելոսից։ Ես կարծում եմ Սատանան անում է իմ դեմ։ Բայց ոչինչ։ Վերջին խոսքը Աստծուն է։ Ահա սիրելիներ, ինչ եմ ես ուզում ասել։ Մեր ժողովրդի, մեր հայ ժողովրդի կազմակերպվածությունը չեղավ։ Ոչ սովետից առաջ, ոչ սովետից հետո, ոչ սովետի ընթացքում։ Մենք ունենք պատմության մեջ հսկա էջեր, հսկա կերպարներ, որոնք պետք է լինեին մեր հերոսները։ Մեր հերոսը նժդեհը չէ։ Ես չեմ ուզում որպես զինվոր նրա վրա ինչ-որ ստվեր քաշեմ, եւ Բաղրամյանի, եւ մյուսների, բայց կարևորը, ինչպես եւ ասում են Նապոլոնը, հաղթող է հոգին, ոչ թե զենքն ու զինամթերքն ու քանակը։ Եվ ինչպես նաեւ Եզեկիելն է ասում, դուք որ խոզերի պես աճում եք, եւ ոչ մի որակ չունեք որպես ազգ, հենց խոզերի պես էլ պիտի մորթվեք։ Հիմա երբ որ իրեն դրոնները թուրքերը, ես բոլորին չեմ ասում, ի դեպ, եւ ադրբեջանցիները, եւ թուրքերի մեջ շատ պատվավոր մարդիկ կան, կա վերջապես 21-րդ դարն է, իրենք դուրս են եկել իրենց կեղտերից, շատ շատերը, բայց քաղաքականապես նրանք մնում են, եւ ես զարմանում եմ, թե ինչու այդ հեղաշրջումները եւ վերջը չի լինում նաեւ նրանց հետ։ Եվ իհարկե ռուս ժողովուրդը կորցրեց իր որակները այդ ԿԳԲ-ի առնետի պատճառով, իր մաֆիան այնտեղ է, Պուտինի։ Եվ հիմա էլ փաստորեն Հայաստանը միտգետից անցնում է մյուստգետ, հիմա էլ խելագարի ձեռքին, մի մահից անցնում են այս ժողովրդները մեկ այլ ուրիշ մահ, մեկը իսլամի ձեռը, մյուս աթեիզմի ձեռքը։ Իսկ ինչ վերաբերում է Միացյալ Նահանգներին, իրենք չեն կարողանալու մեզ վրա։ Ահա ես ձեզ օրինակ եմ։ Անցյալ անգամ Ռալսում ես այնտեղից թարմհաց եմ գնում, ինձ ասաց, ես քեզ պիտի ձերբակալ տամ այդ պահակը։ Ես էլ ասեցի, գիտեք ինչ, դեռ ձեր չի այս երկիրը։ Եթե պոլիս կանջես, պոլիսը քեզ է ձերբակալելու։ Եւ ինքը զանգում էր, պոլիս իսկույն անջատեց, որտեւ ինքը հասկացավ, որ ես ճիշտ եմ ասում։ Այնպես որ Ամերիկան, հիշեք, դա դեմոկրատիա չի։ Մենք այստեղ դեմոկրատներ չենք, ամբողջ չի որոշում։ Ամբողջի ձայնը դա Սատանայի ձայնն է։ Հիմա ինչու Լոս Անջելոսում պահում են, որտեւ Լոս Անջելոսի բնակչության 90%-ը գեյ լեզբիաններ են, եւ նրանց համար փաստորեն նրանց օրենքը իրենց գեյ եւ տականք այս Նյուսեմ Գևան Նյուսեմի կերպարն է։ Ահա ինչու նրանք շահում են այստեղ։ Եվ փաստորեն դա արդեն ամերիկյան չէ, որտեւ Ամերիկան օրենքի երկիր է,
եւ սահմանադրության, ամերիկյան սահմանադրությունն է մեր պրեզիդենտը, բոլորը ամերիկյան սահմանադրության տակ են, ինչպես բոլորը պապա եւ բոլոր եպիսկոպոսներն ու պատրիարքները Հիսուսի դրված 10 պատվիրանների օրենքի տակ են, եւ դա է քաղաքացիական օրենքը, ոչ մեկը դա չի կարող փոխել, երբ որ իրենք ստեղծում են քաոս եւ անպատիժ այս հանցագործներին բերում են պետական պաշտոնների, այդտեղ սկսում է ազգերի մահը, իմացեք։ Եվ ահա, մենք թույլ չենք տալու, որ Ամերիկան դառնա դեմոկրատիա, որովհետեւ Ամերիկան սահմանադրական պետություն է։ Գիտեք ինչ, երբ որ ես ընդունում եմ 15-20 տարի առաջ ամերիկյան քաղաքացիական շարքերը, ես երթվել եմ սահմանադրության վրա, որ ես պիտի պաշտպանեմ այս երկիրը բոլոր անօրենություններից, եւ ես ամենտեղ դա ասում եմ, երբ որ գնում եմ դատարան, ինչ որ մի գործով ինձ վրա մեկին ինձ մեքենա սխփեց, ինքը ինձ տարավ, մի խոսքով լինում են այս բաներ, ես միշտ պատրաստ եմ, այս երկիրը իմ երկիրն է, ես պիտի խոսեմ, իրենք պիտի լսեն, որովհետև ես խոսում եմ այն, ինչ որ ամերիկացու հոգին է ասել եւ գրել, ինչպես 10 պատվիրանը քարի մեջ, այնպես էլ ամերիկյան սահմանադրությունը, որ 300 տարի չի փոխվում, եւ գիտես ինչ, նրանք այդ սահմանադրությունը գրել են ֆրանսիսկյանները, եւ ահա այդ սահմանադրությունը իր մեջ ունի կատարելություն, մարդու նկատմամբ հարգանք ամենակարևորը, որ ոչ մի ուրիշ երկրում չկա, եւ մենք չենք թողնելու, ես ինքս օրինակ եմ մարդուն հարգելու, եւ պիղծ կեղտոտ կրապաշներին որպես մայր ես դնում եմ իրենց տեղը, եւ իհարկե շատ մարդիկ կան, որ ինձ վրա ատանում են, կրճտացնում, ես չեմ վախենում դրանից, իհարկե հերոս չձևանամ, մյուս կողմից էլ հիշում եմ այդ նույն բանը ես արեցի Հայաստանում, եւ իրենք ինձ սպանում են տանս մեջ, ես արդեն սպասում եմ իմ մահվանը, եւ ահա մահվան ժամանակ Քրիստոս մտավ իմ տուն, իմացեք, դիմացիր բոլոր փորձություններին, ինքը սպասում է, ինքը նայում է, ինքը քեզ չի լքում, եւ երբ որ դու անցնում ես բախ ամեն մի փորձության միջոցով, Աստված կանգնում է քո դիմաց եւ ասում, ապրես իմ լավ ծառա, արիր եւ վայելիր իմ խաղաղության երջանկությունը։